Hvala žurt. Hvala žurt. Spoli grane ste, hvala sam. Hvala sam, ja ne stavajte. Որ ասեցի ով զինվորի տուշոնքին գովանա, եթե դարտախազնը չպատժեն, աստվածն է պատժեն։ Ասել եմ, թե չեմ ասել։ Ասել եք։ Է, որ մամվելը գորիմ ասաց, իր անգերոջ ասացը լսել, կամ էդի կբարժներ երկրապայետ Դա գողություն է, էլի հա։ Հիմա ես գիտես ինչ եմ մտածում, լավ սաղ միան, էլի որ ասենք ինքի իմ երեսը ոնց է դնալ։ Որտեղ անենց երթուներա կերա, անենց քֆուր դրա կերա, ով որ զինվորի հացը գողնա, ով որ հանգարց փորձի։ Դուք եք բազմիցս ձեր ելույթներում ասել եք, դե հիմա զինվորի հաց սա ձեզ համար անակնկալ է, ձեր կարտ արդեն մարտական ընկերն է, դուք ինչպես չեք հասկացել։ Զին, ասենք զենք հա, չգիտեմ, եկել մյուսա սաղսել կարանք ունենանք, էլի բայց զինվորի հաց ենել այն երեխեք, ես գիտես երեք Վալենտին Շոգի մեջ է։ Ես այն երեխեքի, այդ նամակները, այդ երեխեքի, որ խոսրեցին, լրագրողը գնացել տեսելին, ես իմ առավ մեռածուի թավաշի։ Դեղը չեմ գտել, ես երեք սաղոր բժիշկները մոտս են եղել։ Երեք այնքան վատը մեղը, այնքան ծանր եմ տարել, որ ոչ մի չփայակ պատկերացնի։ Ոնց կարելի է հերոսից իշնակ տուշոնկա կողնել։ Այդտենց բան ոչ ձեր մտքով կյանքում կասներ։ Մեզ համար։ Իմ մամեր ինչ չուներ, ինչ, ինչն էր պակասը։ Ինչու արեց։ Ինչ իմանա, մետի արդեն իրան հարցկը։ Պարոսը, նաև իրա այդ առանձնատնից բացահայտեցին բազմաթիվ բնակարանների, սեփականության վկայականներ, այսինքն բազմաթիվ մարդիկ այսօր անտուն են մնացել, մարդկանց տնի ձեռքից տուն ա խլել։ Փաստորեն տենց դուրս եկավ, չէր կարող ինքը այդքան սեփականություն։ Ուրեմն, դեզի մի բան ասեմ, երևի շատ եղել մամվելին ճանաչում եք։ Մամվելը աշ սերը չի իմացել, ծախսերը ինչ անում, ծախսերը չի իմացել, աշ սերը ինչ անում։ Ես որտից գիտեմ մամվել ինչ ունի, ինչ, այդ ով գիտեր։ Այդ մեկը իր երեխեքը գիտի մամվել ինչ ունի։ Ուրեմն, այնքան փակմարդ եղա, որ ոչ մեկն էլ թող գլուխ չկովա, որ կարային իմանային մամվելը ինչ ունի կամ թե ինչ չունի։ Եթե ինքները պատժելու լինեիք, ինչ ոնց կպատժեիք մամվելը։ Այսօր կտենաս։ Պարոն Սարյան, այսօր այսօր կտենաս, տղա ջան։ Պարոն Սարյան, դուք դա ոնց կանվանեք, ինչ անունով կկոչեք։ Խայտառակություն, ի ոնց։ Խայտառակություն։ Որտեւ շատերն ասում են դա ազգի Դավաճանի պես։ Հիմա քեզ ասում եմ, եթե ուրիշներին դատախազնա պատժում, ես ասում եմ, չէ, Աստվածնա պատժելու։ Հիմա ստե երկու տեղներ պատժված է, համ խայտառակ եղավ, Աստված պատժեց, համ էլ դատախազնա պատժելու։ Պարոն Սարյան, երեք ինքը դիմել էր իր գործընկերներին, ասել էր, որ անձեռնմխելիությունը զրկելու կողմ քվիարկեք ու նշել էր, որ ինքը վերականգնելու է իր երևի թե պատիվ, եթե սխալ չեմ, այսինքն անունը։ Էլի ի՞նչ, էլի ի՞նչ պատիվ։ Զատիկից հետո կարմիրցուն ի՞նչ ես անելու, աղջիկ ջան։ Էլի ի՞նչ պատիվ, ի՞նչ այլելու ասի։ Էլի ուրեմն նամակներ պատասխանը ոնց է, ի՞նչ, ի՞նչ պատիվ, ի՞նչ մասն ես խոսում։ Հա թող ասեն հիմա, խոմ ասելով չի։ Հիմա թող էլի իրան ճղի ասի, սենց կթանք, տուշոնք են սենց եկավ մեր տուն, չգիտեմ, ով բերես թափեց մեր դրանդեն։ Նազի Կամիրյանն ասել են, որ մի պարավ տիկնոջ մոտ են թողել այդ տուշոնկաները, որ ինչի համար, որ հետո տարի մտում են գնուտելի կար առաջի գծում տանեին, բայց մնացել փչացել, այնքան էր մնացել առաջի գծում, այնքան ուտելի կար, որ այդել պահերին
Yani ne için kasım? Ya sen kendi cehre mi? Ben aslında ne için varsa kendi cehre zorluyum. Zaten sabahtan. Yes matatsıram de zeng zinamatev vor mi ener yerkrapayi tonu vots karachni. Zem bolim matatsum em vor hivanda sagdel gidek man asmi dramar minche ver char asmi mi ban chni. Բայց ու մտքով կասի որ այդ մարդը այդքան ցածրար գետա այդ երեխեքի գուշոնգելու գուշոնգելու փողը։ Բայց դուք հիմա վստահաբար նշում եք որ այսինքն դուք կարծես թե կասկածներ չունեք որ ինքը այդ քայլը արել է միջդեռ 3 իրօքնականը ասում է սպասենք այդ ինչ է մեկ պիստոլետ էլ բերին գցին մանվելի բայեսներ հա այսինքն դուք ես հիմա ոչ կարամ ընձիք կեղծը սա աշխատ գիտեք որ հերսը լեղը դի ճիշտնասի ով ուզում արվի սուգումներ արվելու են ձեր պարիչներով արվելու են այս պայես դունեմ որ մեր դերը անեն Ոչ, բայց Սարոյանը ազգային անվտանգության պետնել ասել։ Ինչ եմ անում։ Էդ էդ մեկ սաման զենքը կտանել։ Եվ էդ անսամանով գնացել ենք, զենքեր ստացել ենք, վերջում էլ տեղում անցնել ենք զորամասին, մեր վերջի է, սա զորամասը դիմալսուն են, չէ՞։ Դաժե շորերը որ տված էր մեր տղեկին, ասել եմ Սարոյան, տանու եք ինչ անեք տղեկ։ Բա չէ, դասել եմ անձնեք։ Ինչև անգամ բաղրաշք եք։ Բոլոր քերբեջերի զորքը զինվորները հրամանատարություն լսում ա՞ք էսի։ Պարոն Սարոյան, այսինքն դուք չեք ճանաչել ձեր տարիների մարտական ընկերոջը։